Մոդել և դերասանուհի Ադրինե Աճեմյանն իր սոցիալական հարթակներում բավականին ակտիվ է։ Նա հաճախ է իր հետևորդների հետ կիսվում առօրյայով և այն նախագծերով, որտեղ ծավալում է աշխատանքային գործունեություն։ Ադրինեի նոր հրապարակումը գեղեցիկ և նուրբ ծաղկեփնջի լուսանկարն է, որին կից նա նաև գրառում է արել։ Իսկ ես պիոններ սիրում եմ։ Սակայն անակնկալի խորհրդավոր հեղինակի մասին դեռ հրապարակումներ չկան։ Սպասենք Ադրինե Աճեմյանի նոր և առավել անկեղծ հրապարակումներին։ Սիրով դրանք լուսաբանելու համար։ FM-ի փոդքասթի հյուրն էր դերասանուհի և մոդել Ադրինե Աճեմյանը։ Նշենք, որ Արմինե Աճեմյանը Հայաստանը ներկայացրել է Miss Աշխարհ 2025 թվականի գեղեցկության միջազգային մրցույթում։ Star News-ը հետևեց զրույցին, որի ընթացքում Ադրինեն խոսեց իրեն վերագրվող սիրավեպերի և Արսեն Լևոնյանի մասին։ Սիրավեպեր, որոնք ամեն անգամ վերագրվում են Ադրինեին, երբ նոր դեր է ստանում և նոր խաղընկեր ունի։ Վերջին այդպիսի խոսակցությունն Արսեն Լևոնյանի հետ էր։ Իրականում, ինչու էին այդպիսի խոսակցություններ առաջացել և ճիշտ էին արդյոք, թե ոչ։ Խոսակցությունները բնականաբար ճիշտ չէին։ Արսենն իմ շատ լավ և շատ մտերիմ ընկերն է։ Մենք մինչ օրս ընկերություն ենք անում, ընկերներ ենք։ Իմ ավագ ընկերն է, ումից որ շատ բան եմ սովորել նկարահանման տաղավարում։ Չեմ կարող ասել ինչից են առաջացել խոսակցությունները, բայց ես և Արսենը ամեն դեպքում հեռուստասերիալում զույգ չէինք խաղում։ Թե ինչու էին այդպիսի խոսակցություններ ծավալվում, խոսող մարդը միևնույն է խոսելու է, դու ինչ էլ անես, խոսելու է։ Այսինքն ես չշփվեմ ընկերներիս հետ, որ մարդիկ չմտածեն մենք սիրավեպ ունենք։ Ես դա չեմ կարող հասկանալ։ Ինձ պահում եմ շատ բնական, նորմալ։ Երբ ինձ հարցնում են՝ իրակա՞ն է, ես չեմ շրջանցում հարցը և պարզ ասում եմ՝ ոչ, իրական չէ։ Այսինքն պահել ինչ-որ թաքնված երկտող, որ դուք մտածեք՝ այ իրական է և խոսակցություններն էլ ավելի ակտիվանան, ես չունեմ նման բան։ Պարզ հարցնում են, պարզ էլ պատասխանում եմ՝ ոչ, իրական չեն։ Հատկանշական է նաև նշել, որ գեղեցկուհին օրերս դարձավ 20 տարեկան։ Նա այս մասին կիսվել էր իր Instagram հարթակում, որտեղ բավականին ակտիվ է, և հրապարակել էր լուսանկարներ, կից գրելով հետևյալը. Բարև 20, նոր տասնամյակ, նոր ես, ավելի հասուն, ավելի գիտակցված, բայց դեռ նույն ես, երազող ու լույսով լի։ Անցած տարիները սովորեցրեցին, փայլը ներսից է գալիս, իսկ ուժը քեզ սիրելուց։ Կարմիրը պատահական չէ, այն պատմում է իմ նոր սկզբի մասին, ինքնավստահ, կանացի ու անզիջում։ Կարմիր ինչպես սիրտը, ինչպես կրակը, ինչպես էներգիան, որ 19 թողեց ինձ։ Շնորհակալ եմ անցած տարիներին, իրավիճակների և մարդկանց տեսքով բոլոր դասերի համար։ Դուք ինձ շատ բան սովորեցրիք, իսկ հիմա առաջ, դեպի նոր կյանք։ Այսօր ես 20 եմ, նույն ժպիտը, բայց նոր հայացքով։ Սա իմ պահն է փայլելու, սիրելու ու ապրելու ամբողջությամբ։ Առաջ դեպի մեծ կյանք, լույսով, հավատքով ու վստահությամբ լի։ Իսկ միջազգային գեղեցկության մրցույթում Հայաստանի պատվիրակի Ադրինե Աճեմյանի ուղերձը այսպիսինն էր. Ես Ադրինե Աճեմյանն եմ և ներկայացնում եմ Հայաստանը։ Ինձ համար պատիվ է, որ հնարավորություն ունեմ կանգնելու այս միջազգային հարթակում։ Ես 19 տարեկան եմ ու արդեն աշխատում եմ կինոյի ասպարեզում։ Սա իմ մանկության երազանքն է եղել։ Արդեն որպես չափահաս, անելով իմ առաջին քայլերը, ցանկանում եմ ցույց տալ ինձ նման աղջիկներին, որ երազանքները կատարվում են։ Իմ ուղերձն այն է, որ գեղեցկությունը միայն արտաքին տեսքը չէ։ Գեղեցկությունը նաև այն է, թե ինչ ես անում և ինչպես ես օգնում համայնքիդ։ 13 տարեկանից ակտիվորեն մասնակցում եմ բարեգործական նախաձեռնություններին, աջակցելով Դաունի համախտանիշով աուտիզմով երեխաներին։ Ինչպես նաև իմ մասնակցությունն եմ բերել քաղցկեղի դեմ պայքարող փոքրիկներին նվիրված միջոցառումների։ Ես ցանկանում եմ իմ կյանքը նվիրել այս կարևոր առաքելությանը՝ օգնել խնդիրներ ունեցող երեխաներին։ Սա եմ տեսնում որպես իմ կյանքի առաքելություն։ Ես ներկայացնում եմ Հայաստանը՝ մի երկիր, որն անցել է պատերազմների, ցեղասպանության և գոյատևման ճանապարհով։ Նույնիսկ իմ սերունդը արդեն մի քանի պատերազմ է տեսել։ Ես կորցրել եմ ընկերներ։ Անարդար պատերազմի պատճառով երիտասարդ կյանք կորցնելը ամենածանր բանն է։
Բայց ամենաշատը տուժում են երեխաները, նրանք չպետք է անցնեն այդ աղետով։ Նրանք չպետք է կորցնեն ծնողներին ու իրենց տները, չպետք է փախչեն ռումբերից։ Այսօր ես այստեղ եմ խաղաղության կոչով, խաղաղություն իմ երկրում եւ ամբողջ աշխարհում։ Իմ ուղերձն աշխարհին խաղաղության համար պայքարելն է, որովհետև խաղաղությունը հենց երջանկությունն է։ Star News-ը սիրով այս հոլովակի համար առանձնացրել էր այսքանը։ Իսկ վերջում առաջարկում ենք դիտել Ադրինե Աճեմյանի 20-ամյակին նվիրված ֆոտոշարքից լուսանկարներ, որոնք կդիտեք առանց մեկնաբանության։